Ոսանքի դեմ պայքարի համար հանգացման դեմ պայքարի համար ժողովուրդը։ Ես ուզում եմ ասեմ, որ դա նաև ձեզ ավերաբերում։ Ձեր ոսանքը չի թանգարում, դուք ինչքան աշխատավարձ եք ստանում, որ կարող եք այդ գումարները փակել։ Թե Սերժ Սարգսյանը ինձ մեշոկները ունի կբերի ձեզի ոսանքով կապաղով։ Ես ձեզ ասեմ, ես եւ ամբողջ մեր ոստիկանությունը դժգոհ է նման երևույթ։ Դրա համար ոչ թե պետք է կանգնեք ժողովրդի դեմ, այլ պետք է կանգնեք ժողովրդի կողք։ Բայց դա չի նշանակում, որ մենք անօրինական ջայել աղջիկ բերեցին, այն մի տղան ասում էր, որ դուբինկայով տվել են այս ջարդված ուղեղը, չէր աշխատում։ Ինչի պիտի մենք այսօր հայտնվենք փողոցում, ինչի պիտի քրեական գործերը իրավական գնահատական չստանան, հարցս ուղում եմ իշխանությանը, դատա իրավական համակարգին, ինչի պիտի մենք այսօր հայտնվենք փողոցում, ինչի 8 տարի անցել իմ երեխուս սպանությունից, մահվան պատճառ չունի։ Հոսանքահարում է, տվեք հոսանքահարում է, ով է մեղավոր, ով մեղավոր չի, պատժեք, թողեք ես էլ վերընգնեմ իմ տանը, իմ սուքը սկան, ինչի պիտի ես այսօր գամ ձեր հետ հակաճառվեմ, ինչի, որ փողոցից այս ձերից այն ձերը վերցնեն, ինձի քաշտալով տանեն, քաշտան այդ նույն ոստիկանները, քաշտան իրանց ոստիկանապետի կնոջն ու երեխեքի, այո, պիտի անձնական վիրավորանք տա, նույն բանը իր մաշկի վրա պետք է, տեսակ, որ ես հանգիստ, ես ջան ուրբանով, խնդրելով, ազաչելով, ինչի, բայց միշտ է ջան ուրբանը տվեք մեր ավելոր տեղը ճանապարհը, ավելորդ տեղը մի արեք, մենք մեր ճանապարհը անցնենք, ես ձեզ խնդրում այսօր ոչ, ուղղակի քնդրում եմ